Vaj, se la ver, se la car cu ce... Tăner veler giulec să vei, la zisa. Ha, cea, tantaneli, era tantaneli, ba. Giarteți, pășireți, ha. Cartoșcheni, țah, că mne se giartă pășurara. Amenice, lobi, era se, ba. Saru vrea, țah, giartă, tara. El banci toiți. Եղդանեցի Հասմիկ տատը մի կերպ է արցունքները զսպում և փորձում ներկայացնել վերջերս Եղդան, Կողեզ և Հարակից բնակավայրերում տեղացած կարկուտի հետևանքները։ Կարկուտ, որ գրեթե մեկ ժամ տևած և սրբեց տարավ ողջ տարվա գյուղացու կրտնաջան աշխատանքի արդյունքը, ապրուստի միակ միջոցը։ Տիկին Հասմիկի տնամերձ այգում հիմա շատ բան չկա։ Երբեմնի ծաղկուն այգու ու բանջարանոցի հետքերն են մնացել, որոնք վկայում են, որ առատ բերք են խոստացել։ Ձնի պես նստեց, ուժեղ, թենց էր գալի, պա, օյնակ իմ տունը շատ վնասեց, ջուր լցրվեց, վերևից թափեց, նորից կարտոշկ բերեց, լիտրա տվել, որ մի քիչ կանաչի, տակը ըլի հելի, թենց է կարելի չալի, չկա։ Ինչպես Եղդանում են ասում, գյուղացին էլի կոտրաստ աշտակի առաջ է կանգնել, միայնակ իր հիասթափության կորուստների և հոգսի հետ։ Նույնը լոբին նաղեց վերականգնել, ես լրի մեր ուժերով հապորելով, հապարարտյանութով վերական, ոչ մի օգնություն մեր չեն տվել, ոչ մի ձև, իսկի չեն եկի հարցնեն, բայց կան վնաս եկեր, ինչով կարանք օգնել, ոչ մի բան, ես գինեմ, որ չեն է անելու։ Հույս է չունեմ, որ գյուղացում մեկը պտի գասի անախպեր ջան, դես 2 կիլոս լիտրան տուր թող բերքը տաչի։ Համլետ Արուշանյանը 7 տարի առաջ է Վանաձորից տեղափոխվել Եղդան, ասում է գյուղը հողը շատ է սիրել, գյուղացիներից վարձակալությամբ տարածքներ է վերցրել, բանջարաբոստանային այգիներ հիմնել, բայց այսօր պարզապես չգիտի ինչ անել, ինչպես անել և ում դիմել, այգին պարզապես զրոյական վիճակում է, ասում է վերականգնել էլ չի լինի։ Այս վիճակում գոնե գան աճակցեն, այս վիճակում գոնե գան գյուղացու կողքը կայն է, որ մենք մյուս տարի գիտես ոնց դուխով մտնես հող մշակես, բայց գիտես որ ձեւի բան եղավ էլ վերջ, որ պետք է կարկոտը գա նոր պուշկե կկրակեն ու մապ, ու որ բերեք այդ կարկոտակայանները դրել են ու ում համար, իր ամենակ տրամաչափով այդ կարկոտակայան իրան ապահով, ամտեք։ Հակակարկտակայանները աշխատել են, վստահեցնում է գյուղի վարչական ղեկավարը, սակայն արդեն իսկ ձևավորված ձվի տրամաչափի սառցաբեկորի դեմ պայքարելը անիմաստ է դարձնում դրանց աշխատանքը։ Բնակավայրի 82 հեկտար հացահատիկի, 82 հեկտար կարտոֆիլի ցանկատարածությունները 90%-ով ոչնչացվել են։ Ես 25 տարվա գյուղատնտես եմ և նման կարկուտ ավերվածություն չեմ տեսել գյուղում։ Հիմա ծորենի համար ոչինչ չեն կարող անել, արդեն ինչ կտա, երևի նույնիսկ մտածում ենք խոտի տեղ խնձել։ Կարտոֆիլի համար աշխատանք ենք տանում, բայց ինչքանով կվերականգնենք, իրացախսը հաստատ չի փակելու, մեծ կորուստներ եղան։ Բացի այդ, ինչպես ժողովրդական խոսքը կասեր, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Պետության կողմից իրականացվող հացահատիկի ապահովագրությունը այս տարի այդպես էլ չեղավ, իսկ հետևանքը եղավ այն, որ գյուղացին մնաց իր վարկային պարտավորությունների հետ միայնակ։ Ապահովագրությունը չկա, ծորենների կարկտահարման ապահովագրությունը հանեցին, և եթե ապահովագրություն չլինի կարկտահարության դիմաց, ես համոզված եմ, այս տարի մեծ ֆերմերներ ահագին կպակասացնեն ծորենի արտադրությունը։ Եղդանում մի բանից էլ են մտահոգ մարդիկ։ Գյուղացիների մեծ մասը օրվա ապրուստ էր վաստակում գյուղում գործող կոլեկտիվ տնտեսությունում, բայց փաստորեն այս տարի դրանից էլ են զրկվելու։ Մանանավարոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրերան, Գյումրի, Գումարած 3 հեռուստաընկերություն։